ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հատուկ դեսպանորդ Սթիվեն Ուիթքոֆը շաբաթավերջին գաղտնի հանդիպել է 1979 թվականին գահընկեց արված Իրանի շահի որդու՝ Ռեզա Փահլավիի հետ։ Այս մասին հայտնում է Axios-ը, հղում անելով աղբյուրներին։ Աղբյուրի փոխանցմամբ՝ հանդիպման ժամանակ Ուիթքոֆը Փահլավիի հետ քննարկել է Իրանում տեղի ունեցող բողոքի ցույցերը, այլ մանրամասներ չեն տրամադրվել։ Աղբյուրը չի նշել, թե զրույցի ընթացքում կոնկրետ ինչ թեմաներ են քննարկվել։ Վաշինգտոնի կողմից Իրանի դեմ նոր ռազմական հարվածների սպառնալիքները անընդունելի են։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Ռուսաստանի Դաշնությունը խստորեն դատապարտում է Իրանի ներքաղաքական գործընթացներին արտաքին միջամտությունը։ Մոսկվան զգուշացնում է ծանր հետևանքների մասին նրանց համար, ովքեր պլանավորում են արտասահմանից ոգեշնչված անկարգությունները որպես պատրվակ օգտագործել Իրանի դեմ 2025 թվականի հունիսին կատարված ագրեսիան կրկնելու համար։ Նման գործողությունները նաև սպառնալիք են ներկայացնում միջազգային անվտանգության համար, նշել է ԱԳՆ ներկայացուցիչը։ Ավելի վաղ հայտնել էինք, որ Թրամփը խոստացել էր օգնություն Իրանում ցուցարարներին և սպառնացել էր Իրանի իշխանություններին, ասելով, որ նրանք շատ բարձր գին կվճարեն։ Սպարապետ Վազգեն Սարգսյանի և Հանրապետություն կուսակցության առաջնորդ Արամ Սարգսյանի հոր՝ Զավեն Սարգսյանի հոգեհանգստի արարողությանը ներկա են եղել Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը, Գարեգին Բ. Ամենայն Հայոց կաթողիկոսը, ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանը և այլք։ Արարողությանը մասնակցել է նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Վեհափառ հայրապետին ուղեկցել է Մասյացոտնի թեմի առաջնորդական տեղապահ հոգեշնորհ տեր Ռուբեն վարդապետ Զարգարյանը։ Սպարապետ Վազգեն Սարգսյանի եղբայրը՝ Արմեն Սարգսյանն, անդրադարձել է հոր հոգեհանգստին մասնակցած անձանց վերաբերյալ խոսակցություններին։ Զարմանալի օր էր հորս հոգեհանգիստը։ Վաղուց ներողամտության ու ջերմության զգացմունքների կարոտ էի, դիմություն, ընդդիմություն, բոլորը մեր հետ էին։ Ցավալին նա է, որ էլ չկա որևէ առիթ, երբ հայ մարդը համախմբված, ներողամիտ, միահամուռ կլինի որևէ առիթի կամ արարողության ժամանակ։ Զարմանալի ժողովուրդ ենք, նույնիսկ մարդու մեռած ժամանակ ախոռ բերանները չեն կարող փակել։ Ով եկավ, ով ում գրկեց, ով ում չգրկեց, ով ում ձեռքը համբուրեց։ Վախենամ էլ չլինի էս տեսակ իրար գլխի հավաք։ Մի քանիսին զգուշացրել եմ՝ դիմություն ու ընդդիմություն, քաղաքականությունն իմը չէ։ Բարոյականություն, չափի զգացողություն, տարիք, հարգանք զոհված ու մահացածների նկատմամբ։ Էլ չեմ ասում զոհված իմ երեխեքի ծնողների նկատմամբ, եթե անցաք չափ ու սահման, ես կանցնեմ ձեր վրայով, նշել է Արմեն Սարգսյանը։ Հայաստանում Իրանի դեսպան Խալիլ Շիրղոլամին սկանդալային հայտարարությամբ է հանդես եկել։ Դեսպան Խալիլ Շիրղոլամին շեշտել է՝ Թեհրանում ձևավորվում է մի պատկերացում, թե Հայաստանը դառնում է կենտրոն Իրանի դեմ թշնամաբար տրամադրված ուժերի գործողությունների համար։ Խոսելով Իրանի բողոքի ակցիաների մասին՝ դեսպանը նշել է, որ հաջողելու դեպքում պարտվող կողմ է լինելու նաև Հայաստանը։ Խալիլ Շիրղոլամին մտահոգություն է հայտնել, որ շաբաթ օրվանից սկսած Իրանի դեսպանության առջև քաղաքացիներ են հավաքվում և անհարգալից ու վիրավորական կոչեր են հղում։ Դեսպանը շեշտել է, որ այս քայլը կմնա Իրանի ժողովրդի հիշողության մեջ և ընդգծել է, որ Հայաստանի համար դժվարին օրերին Իրանը Հայաստանի կողքին է եղել։ Դեսպանը հայտնել է նաև, որ իրենց մտահոգությունները բազմիցս փոխանցել են Հայաստանի պատկան մարմիններին։ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի թանգարանների և արխիվի տնօրեն Հայր Ասողիկը Քննչական կոմիտեում է, նրան հարցաքննում են։ Ըստ տեղեկությունների՝ Հայր Ասողիկը հարցաքննվում է Մայր Աթոռից զարդերի ենթադրյալ անհետացման ու Գեղարդի կորստի վերաբերյալ հարուցված քրեական վարույթի շրջանակում։ Հայր Ասողիկի պաշտպան Մարինե Ֆարմանյանը հաստատել է հարցաքննության փաստը, սակայն այլ մանրամասներ չի հայտնել՝ հղում տալով նախաքննական գաղտնիքին։ Իրանի դատական համակարգի ղեկավար Ղոլամ Հոսեյն Մոհսենի Էջեին խոստացել է բաց դատավարություններ անցկացնել Իսլամական Հանրապետությունում տեղի ունեցած զինված անկարգությունների որոշ հիմնական մասնակիցների նկատմամբ։ Մենք մտադիր ենք միջոցներ ձեռնարկել՝ ապահովելու համար, որ վերջին անկարգությունների որոշ կարևոր դեմքերի դատավարություններն անցկացվեն հրապարակայնորեն և նրանց ընթացքը լուսաբանվի լրատվամիջոցներում։ Նրա խոսքերն է մեջբերում Mehr News լրատվական գործակալությունը։ Գործակալության տվյալներով՝ Իսլամական Հանրապետության դատական համակարգի ղեկավարն արդեն անձամբ այցելել է Թեհրանի բանտերից մեկը, որտեղ 5 ժամ անցկացրել է՝ ուսումնասիրելով իրավիճակը և կալանավորվածների գործերը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ գիտի Իրանի դեմ ԱՄՆ ռազմական գործողությունների բնույթը, սակայն հավելել է, որ որոշում դեռ չի կայացվել։ «Ես ճշգրիտ գիտեմ, թե դա ինչ կարող է լինել, բայց մենք պետք է որոշում կայացնենք», ընդգծել է Թրամփը։ Ֆրանսիան պատրաստ է Ռուսաստանի հետ երկխոսության, սակայն դեռևս չի սկսել աշխատել նախագահներ Էմանուել Մակրոնի եւ Վլադիմիր Պուտինի միջև շփումների վրա։ Այս մակարդակով որևէ կոնկրետ զրույց առայժմ նախատեսված չէ, չնայած ոչինչ չի բացառվում, ասել է աղբյուրը։ Պուտինի եւ Մակրոնի միջև վերջին հեռախոսազրույցը տեղի է ունեցել 2025 թվականի հուլիսի 1-ին։ Դա նրանց առաջին զրույցն է երկարատև ընդմիջումից հետո, որը սկսվել է 2022 թվականի սեպտեմբերին։ Զրույցի ընթացքում Ֆրանսիայի առաջնորդը կոչ է արել անհապաղ հրադադարի եւ զինադադարի։ Ռուսաստանի նախագահը պատասխանել է հակամարտությունը հայտարարելով արևմտյան քաղաքականության հետևանք եւ ընդգծելով, որ ցանկացած համաձայնագիր պետք է հաշվի առնի տարածքային նոր իրողությունները եւ լուծի ճգնաժամի արմատական պատճառները։ Սոցիալական ցանցերի որոշ օգտատերեր բանից անտեղյակ շրջանառության մեջ են դրել զինված ուժերի գլխավոր շտաբի պետի ընտանիքի անդամների այլ երկրի քաղաքացի լինելու վերաբերյալ անհիմն տեղեկություններ։ Այս մասին ասված է Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղարի պարզաբանման մեջ։ Եվս մեկ անգամ տեղեկացնում ենք հանրությանն ու ԶԼՄ գործընկերներին, որ Էդվարդ Ասրյանի ընտանիքի բոլոր անդամները Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են։ Ավելին, նրա որդին «Պատիվ ունեմ» ծրագրի շահառու է, նշել է Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղարը։ Ռուսաստանի ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարել է, որ Եվրոպական միության երկրներն ու Մեծ Բրիտանիան խոչընդոտում են Ուկրաինայում խաղաղ կարգավորմանը։ Զախարովայի խոսքով՝ Լոնդոնն ու Եվրամիությունը ակտիվ եւ նպատակաուղղված արգելակում են ուկրաինական ճգնաժամի քաղաքական եւ դիվանագիտական լուծումները։ Նա նշել է, որ այդ երկրների քաղաքական էլիտաները խաղաղ գործընթացը դիտարկում են որպես սպառնալիք իրենց գլոբալ ազդեցությանը։ Ավելի վաղ ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչը կոշտ քննադատության էր ենթարկել Ուկրաինայի առաջնորդ Վոլոդիմիր Զելենսկուն, նշելով, որ նրա կերպարը ձևավորվել է Արևմուտքի կողմից, եւ հենց այդ քաղաքականությունն է ըստ նրա հանգեցրել ներկայիս սպառնալիքների առաջացմանը։ Թուրքիայի իշխանությունների հետ դաշինքի մեջ գտնվող Ազգային շարժում կուսակցության առաջնորդ Դևլեթ Բահչելին հայտարարել է, որ Իրանի ներսում առկա պառակտումն ու խառնաշփոթը բոլոր առումներով վտանգ է ներկայացնում տարածաշրջանի երկրների եւ Թուրքիայի համար։ Թուրքիայի ազգային ժողովում նա ընդգծել է նաև, որ Իրանի քաղաքական ու տարածքային ամբողջականությունն ու կայունությունը Թուրքիայի համար կյանքի ու մահվան հարց է, ապա հավելել. Իրանի անկայունությունը սպառնալիք է Թուրքիայի համար։ Վերջինս նաև նշել է, որ Իրանի նկատմամբ իրականացվում են իմպերիալիստական սադրանքներ, զգուշացնելով, որ տարածաշրջանում էթնիկ ու կրոնական լարվածությունների խորացումը կարող է բերել նոր բախումների։ Նրա խոսքով՝ այս պայմաններում կարևոր է միասնությունը։ Պենտագոնը ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփին ներկայացրել է Իրանի միջուկային ծրագրին եւ միջմայրցամաքային հրթիռների հետ կապված օբյեկտներին հարվածելու տարբերակներ։ Այս մասին հաղորդում է New York Times-ը, հղում անելով իր աղբյուրներին։ Պարբերականի տվյալներով, ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը միաժամանակ դիտարկում է Իրանի հետ դիվանագիտական հակամարտության կարգավորման հնարավորությունները, ինչպես նաև ռազմական սցենարները։ Աղբյուրների փոխանցմամբ՝ Պենտագոնը ԱՄՆ առաջնորդին ներկայացրել է հարվածների տարբերակների լայն շրջանակ։ Ռուսաստանի Դաշնությունը, Իրանը, Չինաստանը եւ Հյուսիսային Կորեան ձգտում են երկարատև առճակատման ՆԱՏՕ-ի հետ։ Այս մասին հայտարարել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռյուտեն։ Նա նաև նշել է, որ դաշինքի համար ռազմական սպառնալիքը իրական է եւ ժամանակի ընթացքում չի անհետանա։ Ռյուտեի խոսքով՝ այս չորս երկրները ավելի ու ավելի են համագործակցում ՆԱՏՕ-ին մարտահրավեր նետելու համար, սակայն դաշինքը առավելություն ունի, որը կայանում է իր անդամ պետությունների միջև երկարատև գործընկերության մեջ։ Ավելին, նա նաև նշել է, որ դաշինքը Ուկրաինային համարում է Ռուսաստանի դեմ պաշտպանության առաջին գիծ։ ԱՄՆ դաշնակիցները պետք է լքեն Իրանը, այս մասին հայտարարել է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը։ Նրանք պետք է լքեն երկիրը, պատասխանել է Թրամփը այն հարցին, թե արդյոք ամերիկացիներն ու ԱՄՆ դաշնակիցները պետք է հեռանան Իրանից։ Սակայն Թրամփը հրաժարվել է լրագրողներին ասել, թե ԱՄՆ-ն կոնկրետ ինչ օգնություն է տրամադրելու իրանական ընդդիմությանը։ Դուք պետք է դեռ պարզեք, ասել է Թրամփը։ Ֆինլանդիայի Ազատության դաշինք կուսակցության անդամ Արմանդո Մեմեն կարծում է, որ Ուկրաինայի համար հեռահար հրթիռների մշակման բրիտանական ծրագիրը աշխարհը կմոտեցնի միջուկային պատերազմին։ Քաղաքական գործչի խոսքով՝ Կիևը Լոնդոնից ստացված հրթիռները կօգտագործի Մոսկվայի դեմ։ Հետևաբար Մեմեն Մեծ Բրիտանիայի ծրագիրը անվանել է լուրջ միջամտություն եւ մեղադրել է թագավորությանը խաղաղությանը բազմիցս խոչընդոտելու մեջ։ Սա ինձ հիմք է տալիս մտածելու, որ Մեծ Բրիտանիան այս հակամարտության գլխավոր հովանավորն ու հրահրողն է։ Նրանք ամեն ինչ անում են Ռուսաստանի դեմ եւ դա լուրջ անվտանգության հետևանքներ կունենա, նշել է Ազատության դաշինքի անդամը։ Եվրոպական երկրներում աճում է մտահոգությունը, թե արդյոք ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը կցանկանա շարունակել աջակցել Ուկրաինային խաղաղության հնարավոր համաձայնագրի ստորագրումից հետո։ Այդ մասին հայտնում է Financial Times-ը՝ հղում անելով եվրոպական պաշտոնյաներին։ Պարբերականի աղբյուրներից մեկը նշել է, որ առանց ԱՄՆ-ի մասնակցության որևէ անվտանգային նախաձեռնություն չի կարող կյանքի կոչվել, այդ թվում Մեծ Բրիտանիայի և Ֆրանսիայի քննարկվող ծրագրերը՝ հրադադարից հետո Ուկրաինայում զորքեր տեղակայելու վերաբերյալ։ Դեռ պարզ չէ, թե իրականում ինչ վերաբերմունք ունի Թրամփը, ասել է եվրոպացի պաշտոնյան, ընդգծելով Վաշինգտոնի դերի վճռորոշ նշանակությունը։ Պարբերականի փոխանցմամբ՝ եվրոպացիների անհանգստությունը պայմանավորված է նաև նրանով, որ 2025 թվականի ընթացքում Թրամփը մի քանի անգամ հանդես է եկել ուկրաինական հակամարտության վերաբերյալ կոշտ և, ըստ աղբյուրների, պրոռուսական հայտարարություններով։ Ավելի վաղ Թրամփը հայտարարել է, որ ինքն է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու ձեռքում մնացած միակ հաղթաթուղթը, ինչը եվրոպական մայրաքաղաքներում ընդունվել է մեծ զգուշությամբ։ «Մենք ստորագրելու ենք կամ ավելի շուտ շարունակելու ենք աշխատել TRIPP նախագծի իրագործման ուղղությամբ, որը մեր կարծիքով համագործակցության հիանալի օրինակ է»։ Այս մասին Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի հետ հանդիպման ժամանակ ասել է ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն։ Այն բացում է Հայաստանը բիզնեսի համար, թույլ է տալիս տնտեսապես բարգավաճել և որևէ կերպ չի ոտնահարում Հայաստանի ինքնիշխանությանը։ Սա համագործակցության հիանալի օրինակ է և սա նաև շարունակական միջոց է կառուցելու մեր երկկողմ հարաբերությունները մեր երկրների միջև, որոնք շատ ամուր են և շարունակում են ամրապնդվել այս համաձայնագրերի միջոցով, ասել է նա։ Փաստաթղթում մի քանի անգամ ընդգծվում է՝ TRIPP-ն իրականացվելու է Հայաստանի Հանրապետության լիակատար ինքնիշխանության ներքո։ Այս մասին էլ հայտարարել է Արարատ Միրզոյանը։ ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոյի հետ հանդիպումից հետո և TRIPP նախագծի իրականացման վերաբերյալ փաստաթղթի ստորագրումից հետո Արարատ Միրզոյանը մեկնաբանություններ է արել՝ փարատելով նախագծի հակառակորդների, ինչպես ինքն է նշել, չարամիտ մանիպուլյացիաները։ Միրզոյանը հիշեցրել է, որ զրույցը կենտրոնացած է եղել օգոստոսի 8-ին Վաշինգտոնում ձեռք բերված պայմանավորվածությունների իրականացման վրա, որոնք հաստատում էին TRIPP-ի իրականացման շրջանակը։ Նախարարը փաստաթուղթը անվանել է չափազանց կարևոր և զգայուն հարցեր շոշափող։ Փաստաթղթից շեղվելով նաև անդրադառնալ TRIPP-ի և այս ապաշրջափակման ոգուն, հա, ես ինքս այդտեղ երեք շերտ եմ տեսնում, դա ուրեմն առաջին շերտը երրորդ երկիր փոխկապակցվածությունն է, պայմանական Կենտրոնական Ասիա, Եվրոպական Միություն, օրինակ, TRIPP-ի միջոցով։ Երկրորդ շերտը դա ուրեմն Նախիջևան և Ադրբեջան փոխկապակցվածությունն է, և երրորդ շերտը, մեծ հաշվով մեզ համար թերևս ամենակարևորը, Հայաստան և երրորդ երկրներ փոխկապակցվածությունն է երկու ուղղություններով՝ Հայաստան Կենտրոնական Ասիա և Հայաստան Արևմուտք, և ահա այս փաստաթուղթը այս ընկալումը նորից ուրեմն արտացոլում է։ Պրոցեսները ցույց են տալիս, որ դրական կուլմինացիաները դեռ առջևում են։ Հայաստանը և խաղաղությունը ռիսկերի ու հնարավորությունների խաչմերուկում քննարկմանը հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ես առիթ ունեցա շնորհավորելու հայաստանցիներին երեկ արտաքին գործերի նախարարի և ԱՄՆ պետքարտուղարի հանդիպման արդյունքներով ՀՀ-ի և ԱՄՆ կառավարության կողմից տարածված հայտարարության առիթով, որը TRIPP նախագծի մասին է։ Ես ուզում եմ բոլորին շնորհավորել նաև մեր տարածաշրջանում ՀՀ-ի և Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացի և ինստիտուցիոնալացման բոլոր կողմնակիցներին։ Ուզում եմ ԱՄՆ-ին ևս շնորհավորել, ԵՄ-ին շնորհավորել, ասել է նա։ Փաշինյանի խոսքով աշխարհը փոթորկվում է, իսկ Հայաստանը և տարածաշրջանը քայլ առ քայլ վեր են ածվում անվտանգության միջավայրի։ Սա շատ մեծ ձեռքբերում է, ըստ էության, սրանով կանաչ լույս է վառվում տարածաշրջանում երկարատև և կայուն խաղաղության համար։ Ցանկանում եմ ընդգծել ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի դերը, որի անձնական հետաքրքրվածությունն ու անձնական ներգրավվածությունը իհարկե անկասկած ունեցել են վճռորոշ նշանակություն և մեզ հարկավոր է մտածել հետագա քայլերի մասին, ասել է Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը հայտնել է, որ ՔՊ վարչությունը որոշել է Ազգային ժողովի ՔՊ խմբակցությանն առաջարկել, որ Մարտին Գալստյանի թեկնածությունն առաջադրի Կենտրոնական բանկի նախագահի պաշտոնում։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը պատրաստ է ռազմական ուժ կիրառել Իրանի դէմ, եթե դա անհրաժեշտ համարի։ Fox News-ին տված հարցազրույցում հայտարարել է Սպիտակ տան մամուլի քարտուղար Քերոլայն Լիվիթը։ Նա չի վախենում օգտագործել Միացյալ Նահանգների զինված ուժերի մահացու ուժն ու հզորությունը, և ոչ ոք դա ավելի լավ չգիտի, քան իրանական ռեժիմը, ասել է Լիվիթը։ Մամուլի քարտուղարի խոսքով, ընդամենը մի քանի ամիս առաջ Թեհրանի ճնշման հիմնական լծակը նրա միջուկային ծրագիրն էր, սակայն հիմա իրավիճակը փոխվել է։ Միջուկային Միջուկային ծրագիրը նրանց ամենաուժեղ ակտիվն էր, որը նախագահ Թրամփը եւ ամերիկյան զինվորականները լիովին ոչնչացրին։ Միայն նախագահ Թրամփը գիտի, թե ինչ կանի հաջորդիվ, հավելել է նա։ Ռուսաստանն ու Չինաստանը միաձայն արձագանքել են Ճապոնիայի կողմից միջուկային զենք ձեռք բերելու արտահայտած ցանկությանը, հաղորդում է չինական հրատարակությունը։ Ճապոնիան կարծես թե մոռացել է, որ իրականում այն ռեսուրսներով աղքատ կղզի պետություն է։ Եթե Չինաստանն ու Ռուսաստանը ձեռնարկեն նույնիսկ աննշան գործողություններ, նրանք կարող են հեշտությամբ կտրել ճապոնական արդյունաբերության համար կենսականորեն կարևոր մատակարարման շղթան, հայտնել են հրատարակության հեղինակները։ Նրանց խոսքով՝ Ճապոնիան կցանկանար ունենալ միջուկային զենք, բայց Ռուսաստանը և Չինաստանը ձեռնարկել են կանխարգելիչ միջոցներ։ Չինաստանի իշխանությունները դեմ են Իրանի ներքին գործերին ԱՄՆ-ի հնարավոր միջամտությանը, հայտարարել է Չինաստանի արտաքին գործերի նախարարության խոսնակ Մաո Նինգը։ Մենք հետևողականորեն դեմ ենք ԱՄՆ միջամտությանը այլ պետությունների ներքին քաղաքականությանը, ասել է նա՝ մեկնաբանելով ամերիկյան իշխանությունների կողմից Իսլամական Հանրապետության դեմ ռազմական ուժ կիրառելու հեռանկարները։ Ինչպես պարզաբանել է պաշտոնական ներկայացուցիչը, Պեկինը աջակցում է Թեհրանի ջանքերին ազգային կայունությունն ապահովելու համար։ ԱՄՆ ներկայացուցիչների պալատի անդամ Ռենդի Ֆայնը ներկայացրել է օրենսդրական ակտ, որը թույլ կտա Վաշինգտոնին անեքսիայի ենթարկել Գրենլանդիան։ Ամերիկայի նախագահը լիազորված է ձեռնարկել անհրաժեշտ միջոցներ, այդ թվում բանակցություններ սկսել Դանիայի թագավորության հետ։ Գրենլանդիան անեքսիայի ենթարկելու կամ այլ կերպ այն որպես Միացյալ Նահանգների տարածք ձեռք բերելու համար։ Ենթադրվում է, որ այդ դեպքում Գրենլանդիան կհամարվի ամերիկյան նահանգ։ Ֆայնի խոսքով, օրինագիծը նպատակ ունի պաշտպանել ԱՄՆ ազգային շահերը Արկտիկայում և հակազդել Չինաստանից և Ռուսաստանից եկող աճող սպառնալիքներին։ ԱՄՆ նախագահ Թրամփը բազմիցս հայտարարել է Գրենլանդիայի՝ Միացյալ Նահանգներին միանալու անհրաժեշտության մասին։ Հանրապետական սենատոր Լինսի Գրեհեմը Fox News-ի եթերում ելույթ ունենալով առաջարկել է, որ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը սպանի Իրանի գերագույն առաջնորդ Ալի Խամենեին՝ երկրում շարունակվող բողոքի ցույցերի ֆոնին։ Գրեհեմը գովաբանել է Թրամփին Իրանի ժողովրդի կողքին կանգնելու համար, Այաթոլլա Խամենեին անվանելով սարսափելի մարդ։ Նա ասել է, որ ժամանակն է, որ Իրանի առաջնորդը հեռանա, և դա այն է, ինչ ժողովուրդն է ուզում։ Դոնալդ Թրամփը ասում է, որ Իրանը կրկին մեծ դարձնելու լավագույն միջոցը ցուցարարների հաղթանակն է և ռեժիմի տապալումը։ Ինչպես ենք մենք դրան հասնելու, ինչ գործողություններ էլ որ ձեռնարկենք, պարոն նախագահ, պետք է ոգեշնչի ցուցարարներին և վախեցնի ռեժիմին, ասել է Գրեհեմը։ Նա հայտարարել է, որ եթե ինքը Թրամփը լիներ, կսպաներ այն առաջնորդներին, ովքեր խոսում են իրենց սեփական ժողովրդի դեմ։ Սենատորը կոչ է արել Թրամփին վերջ դնել դրան։ Շիրակի մարզպետ Դավիթ Առուշանյանը հայտնել է, որ իր հանձնարարությամբ 2025 թվականի ավարտին մարզպետի աշխատակազմի ենթակայության այն ՊՈԱԿ-ները, որոնք ունեցել են տնտեսված գումար, աշխատակիցներին հատկացրել են պարգևավճար 443 միլիոն 807 հազար դրամ, գումարը բաշխվել է 4620 աշխատակցի միջև։ Պարգևավճար ստացել է 3085 մանկավարժ, 1535 վարչական և սպասարկող անձնակազմի ներկայացուցիչ, այդ թվում 141 մշակույթի և սպորտի բնագավառի աշխատակից։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն դատարանի դատավոր Տիգրան Դավթյանը քննության առնելով «Իմ միջնորդությունը» նախկին գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանի նկատմամբ կիրառված խափանման միջոց 100 միլիոն ՀՀ դրամի չափով գրավի չափը նվազեցնելու մասին, որոշել է այն բավարարել, գրավի չափը նվազեցնել և սահմանել 50 միլիոն ՀՀ դրամի չափով գումար։ Այս մասին ասել է փաստաբան Էրիկ Ալեքսանյանը։ Եկեղեցին արքետիպային կառույց է, որը դժվար է խարխլել։ Այս մասին Եվրամեդիա 24-ի տաղավարում հարցազրույցի ժամանակ ասել է քաղաքագետ Անուշ Սեդրակյանը։ Նա կարծիք է հայտնել, որ եկեղեցին դավաճանածները լինելու են պատմականորեն հասարակության կողմից մերժված մարդիկ։ Բայց ես վստահաբար գիտեմ, որ եկեղեցին արքետիպային կոնստրուկտ է։ Արքետիպային կոնստրուկտները չեն կարող այդպես հեշտ արմատախիլ արվել։ Եվ այն այդ ուրացող քահանաները, ես ուրիշ բան չեմ կարող ասել, տիրադավ բառը սիրուն է, բայց իմ համար դա ավելի շատ ուրացման թեման է, ուրացման քահանաների և ուրացող քահանաների, պաշտոնյաների շրջիկ խմբի, որտեղ դա շրջիկ խումբ է, էլի եկեղեցի թափառող, և ֆեյքերի, որոնք գրում են Կտրիչ Ներսիսյանը կերավ եկեղեցին, բոլորը ԿԳԲ-ի ագենտներ են, այ այդ տիպի բաները երբ որ ես տեսնում եմ, ես հասկանում եմ, որ նախ դերակատարները նույնն են։ Հունվարի 13-ին արտակարգ իրավիճակ է ստեղծվել Երևան-Գյումրի ավտոճանապարհի Մաստարա-Լանջիկ-Գյումրի մոտ 15 կիլոմետրանոց հատվածում։ Ձնաբքի պատճառով մոտ 1000-ից ավելի ավտոմեքենաներ այս պահին չեն կարողանում երթևեկել։ Երթևեկությունը Գյումրիից Երևան դեպի Լանջիկ ժամանակավորապես դադարեցվել է, քանի որ բուք է։ Առավոտից ճանապարհային դեպարտամենտի Թալինի, Լանջիկի, Մարալիկի ճանշինականները հատուկ տեխնիկաներով հեռացնում են ճանապարհից ձյունը, որտեղ որոշ հատվածներում ձյան բարձրությունը հասնում է մոտ 30-ից 40 սանտիմետրի։ Վաղ առավոտից Թալինի, Մարալիկի փրկարարները, Արագածոտնի և Շիրակի մարզի գումարտակների պարեկներն ու ճանշինականները նշված հատվածներից ձնաբքի տակ հայտնված մոտ 30 ավտոմեքենա են դուրս բերել անվտանգ վայր։ Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Սերգեյ Շոյգուն Իրանի ազգային անվտանգության գերագույն խորհրդի քարտուղարի հետ հեռախոսազրույցի ժամանակ դատապարտել է արտաքին ուժերի կողմից երկրի ներքին գործերին միջամտելու հերթական փորձը։ Շոյգուն իր ցավակցությունն է հայտնել բազմաթիվ զոհերի կապակցությամբ։ Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի քարտուղարը խստորեն դատապարտել է արտաքին ուժերի կողմից Իրանի ներքին գործերին միջամտելու հերթական փորձը, ասվում է մամուլի ծառայության հայտարարության մեջ։ Նշվում է, որ Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի քարտուղարը պատրաստակամություն է հայտնել զարգացնել երկկողմ համագործակցությունը, հիմնվելով Ռուսաստանի և Իրանի միջև համապարփակ ռազմավարական գործընկերության համաձայնագրի վրա։ Կողմերը համաձայնել են շարունակել շփումները և համակարգել իրենց դիրքորոշումները անվտանգությունն ապահովելու համար, նշել է ՌԴ անվտանգության խորհուրդը։ Եվրոպական հանձնաժողովը նախատեսում է սկսել Կիևին 90 միլիարդ եվրոյի վարկի տրամադրումը արդեն 2026 թվականի երկրորդ եռամսյակում, հայտարարել է Եվրահանձնաժողովի խոսնակ Բալյաս Ույվարին։ Մենք կարող ենք սկսել վճարումներ կատարել այս տարվա երկրորդ եռամսյակի սկզբին, ասել է նա։ ԵՀ ներկայացուցչի խոսքով Եվրոպական հանձնաժողովի կողմից առաջարկված համապատասխան օրենսդրական ակտերի ընդունումը կարելի է ակնկալել մոտ ապագայում։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հետ զրույցից հետո Մեքսիկայի նախագահ Կլաուդիա Շեյնբաումը բացառել է ԱՄՆ-ի կողմից իր երկրում ռազմական գործողությունների հնարավորությունը։ Ըստ նախագահի, Թրամփի հետ զրույցից բացարձակապես պարզ դարձավ, որ գոյություն ունի համագործակցություն և համակարգում, և որ Մեխիկոն ու Վաշինգտոնը շարունակում են աշխատել այս ձևաչափով։ Վերջինս հավելել է, որ եթե ԱՄՆ-ն որևէ պահի այլ հայտարարություն անի, Մեքսիկան կփնտրի երկխոսության նոր ուղիներ։ Իսրայելը և ԱՄՆ-ն Իրան են ուղարկել Իսլամական պետության զինյալներ, որոնք զանգվածային անկարգությունների ժամանակ սպանել են իրավապահ մարմինների աշխատակիցների և քաղաքացիական անձանց։ Այս մասին հայտարարել է Իսլամական Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ-լեյտենանտ Աբդոլռահիմ Մուսավին։ ԱՄՆ-ն և սիոնիստական ռեժիմը 12-օրյա սրբազան պաշտպանական պատերազմում իրենց պարտությունը փոխհատուցելու համար մեր մեծ ժողովրդի վրա բաց թողեցին ԴԱԻШ ահաբեկիչներին, և այս վարձկանները, որոնք վայրի կենդանիներից էլ վատն են, սպանել են խաղաղ բնակիչներին և անվտանգության աշխատակիցներին։ Նրա խոսքերն է մեջբերել Իրանի պետական հեռարձակողը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը կարող է հարվածել Իրանին, կիբերհարձակումներ իրականացնել հանրապետության դեմ, վերականգնել ինտերնետ հասանելիությունը կամ տնտեսական ճնշում գործադրել, որպես Իսլամական Հանրապետության վրա ազդելու միջոցներ։ Այս չորս տարբերակները մեջբերվում են The Hill-ի կողմից։ Ռազմական հարվածները հավանաբար ուղղված կլինեն վնաս հասցնելուն, որոշակի նպատակներին հասնելու համար, օրինակ՝ ցուցարարներին պաշտպանելու կամ որոշակի առաջնորդներին վերացնելու համար, միաժամանակ պաշտպանվելով հակադարձ միջոցառումներից, որոնք կարող են սրել հակամարտությունը, նշվում է հոդվածում։ Ավելին, թերթը մեջբերում է նախկին պաշտոնյաների և վերլուծաբանների, որոնք կիբերհարձակումները համարել են ավելի քիչ ռիսկային տարբերակ։ Դրանք կարող են ուղղված լինել Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի դեմ, հայտնել է թերթը։ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լեյենը հայտարարել է ԵՄ-ի կողմից 2026 թվականին Կիպրոսի վերամիավորման ջանքեր ակտիվացնելու ծրագրերի մասին։ Նա Կիպրոսի համար համապարփակ, արդար և կայուն կարգավորումը անվանել է ԵՄ-ի բացարձակ առաջնահերթություն։ Ֆոն դեր Լեյենն ընդգծել է, որ ԵՄ-ն կանի ամեն ինչ ՄԱԿ-ի գլխավորած գործընթացը ավարտելու և վերամիավորված Կիպրոսի համար այս տարի վերականգնվելու համար։ Չինաստանը դիվանագիտական ճնշում է գործադրում Եվրամիության երկրների վրա, կոչ անելով նրանց մերժել Թայվանից քաղաքական գործիչների մուտքը և վիզա տրամադրելը, հաղորդում է բրիտանական Guardian թերթը, հղում անելով աղբյուրներին։ Չինաստանի իշխանությունները կոչ են անում մերժել թայվանական դիվանագիտական անձնագրերը, մերժել թայվանցի ներկա և նախկին բարձրաստիճան պաշտոնյաների մուտքը և սահմանափակել նրանց պաշտոնական կապերը Եվրամիությունում։ Այս պահանջները փոխանցվում են նոտաների և ուղիղ հայտարարությունների միջոցով։ Նախկինում ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը վստահություն էր հայտնել, որ Չինաստանի նախագահ Սի Ծինփինը չի համարձակվի ռազմական գործողություն սկսել Թայվանի դեմ իր նախագահության օրոք։ ՀՅԴ-ն դաշինքով կմասնակցի 2026 թվականի ընտրությանը, առաջնահերթ կբանակցենք Հայաստան դաշինքի հետ։ Այս մասին հրավիրված ասուլիսին հայտարարել է ՀՅԴ-ԳՄ ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը, ներկայացնելով ՀՅԴ 29-րդ Գերագույն ժողովի հայտարարությունը։ ՀՅԴ Գերագույն ժողովը որոշել է մասնակցել 2026 թվականի Ազգային ժողովի ընտրություններին, նախապատվություն տալով դաշինքային ձևաչափի, լիազորել ՀՅԴ Հայաստանի ԳՄ-ին վարել ակտիվ նախընտրական բանակցություններ հավանական դաշինքի ձևաչափի վերաբերյալ, ապահովելով ՀՅԴ նշանակալի դերակատարությունն ու մոտեցումների արտացոլումը կարևորագույն հարցերում։ Սաղաթելյանի խոսքով, իրենք սկսել են քննարկումներ դաշինքի վերջնական ձևաչափը որոշելու ուղղությամբ։ Եթե ստեղծվի իրավիճակ, որ այս իշխանության հեռացումը պայմանավորված լինի մեր մեկ այլ ուժի հետ համագործակցելու հարցում, մենք անվերապահորեն համագործակցելու ենք ընդդիմադիր դաշտի իրական ուժերի հետ այս իշխանության վերարտադրությունը կանխելու համար։ Ով ում կմիանա, ինչ իրավիճակներ կլինի, դա ցույց կտա ընտրությունների արդյունքները։ 2025 թվականին զինված ուժերի շենքերում 30 զինծառայող է մահացել։ Այս մասին մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Նրա խոսքով 6 դեպքում խոսքը բանակում տեղի ունեցած պատահարների մասին է։ Կայծակի հարված, հոսանքահարում, երկու ինքնասպանություն կամ ինքնասպանության հասցնելու դեպք և երկուսը առողջական վիճակի պատճառով։ Խոսքը ժամկետային զինծառայողների մասին չէ, ընդհանուր առմամբ մահացել է 30 զինծառայող, մնացած 24-ը մահացել են ծառայության հետ չկապված պատճառներով՝ ճանապարհատրանսպորտային պատահարներ, կենցաղային պատճառներ, հիվանդություններ։ 2024 թվականի համեմատ դեպքերի թիվը նվազել է 40%-ով։ Նախարարը նաև հայտնել է, որ 2025 թվականին ոչ կանոնադրային հարաբերությունների հետևանքով սպանության դեպքեր չեն արձանագրվել։ Նախկին տարիների նման բազմաթիվ դեպքեր են եղել։ Նա ենթադրել է, որ անցյալ տարիներին նման վիճակագրություն չի եղել։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը վստահեցրել է նաև, թե սուտ չի խոսում, երբ ասում է, թե 44-օրյա պատերազմի ընթացքում մեր հիմնական պրոբլեմներից մեկը պահեստազորի ոչ մարտունակ լինելն էր։ Նրան սուտ խոսելու մեջ մեղադրել էր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ գեներալ գնդապետ Մովսես Հակոբյանը։ Գիտեք, կոռեկտությունն ինձ թույլ չի տալիս Մովսես Հակոբյանին արձագանքել նույն ոճով։ Ես սուտ չեմ խոսում, դա պարզ է բոլորին։ Ասուլիսի ժամանակ հայտարարել է Պապիկյանը։ Նա նշել է, թե իր ասածը 44-օրյա պատերազմի արդյունքների մասին է։ Մովսես Հակոբյանը գուցե ամոթ ու պատիվ ունենա ու լռի, հորդորում եմ լռել ու ծպտուն չհանել, որովհետև դա իրենց գործողությունների արդյունքն ու հետևանքն է, ասել է Պապիկյանը։ Գաղտնիք չէ, որ մեր հասարակության մեջ արմատավորված մի վատ ավանդույթ կա։ Յուրաքանչյուր չակերտավոր պատվախնդիր ծնող ամեն ինչ անում է, կաշվից դուրս է գալիս, ամեն խարդախության մեջ պատրաստ է մտնել, որպեսզի արու զավակ կին ազատի զինծառայությունից։ Սա համարում եմ ամենախայտառակ բանը, որ մեր հասարակության մեջ առկա է, ասել է Պապիկյանն ու տեղեկացրել, որ վերջին մեկ տարվա ընթացքում աշխատանքից ազատել է ՊՆ համակարգում աշխատող բոլոր այն ծնողներին, որոնց զավակներն ունեն այլ երկրի քաղաքացիություն։ Անմեղության կանխավարկածը հաշվի առնելով դա չեմ կարող տարածել հիվանդություն ունեցողների նկատմամբ, բայց ամեն դեպքում կասկածի որդը շարունակում է ինձ ճնշել, որպեսզի նրանց նկատմամբ նույնպես ուշադիր լինեմ, նշել է Պապիկյանը։ Եղանակը առաջիկա օրերին։ Երևանում հունվարի 14-ի գիշերը և առավոտյան, 15-ի գիշերը և առավոտյան, 17-ի ցերեկը և 18-ին սպասվում է ձյուն։ Հունվարի 16-ին, 17-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Հանրապետության տարածքում հունվարի 14-ի գիշերը, 17-ին կեսօրից հետո, 18-ին շրջանների մեծ մասում, 14-ի ցերեկը և 15-ին առանձին շրջաններում սպասվում են տեղումներ, 13-ի ցերեկը նախալեռնային և հովտային գոտիներում ձնախառն անձրևի և անձրևի, 14-ի գիշերային ժամերից ողջ հանրապետությունում ձյան տեսքով։ Հունվարի 14-ին առանձին հատվածներում ձյան տեղումները կլինեն զգալի, լեռնային առանձին վայրերում սպասվում է բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Հունվարի 16-ին, 17-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավ-արևմտյան 2-ից 5 մետր վայրկյան։ Հունվարի 13-ի ցերեկը, 14-ին առանձին վայրերում սպասվում է քամուժ գնացում 15-ից 18 մետր վայրկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը հունվարի 14-ից 16-ին աստիճանաբար կնվազի 10-ից 13 աստիճանով։